Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում նրան տապանն է, եւ այժմ մենք զրուցելու ենք ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության նախագահ վերլուծաբան Հովսեփ Խուրշուդյանի հետ։ Բարի ձեզ, պարոն Խուրշուդյան, շատ շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը եւ այժմ մեզ հետ եք։ Փորձենք քննարկել արկափաստերը։ Վերջին նորությունը, Ջեյհուն Բայրամովը ասում է հետևյալը. Եվրամիությունը Հայաստան-Միացյալ Նահանգներ համատեղ հանդիպումը կարող է դրդել Հայաստանին նոր սադրանքների, ուրեմն բավարար չէ, որ Հայաստան եւ սադրանք բառակապակցություն բարերն են իրար հետ օգտագործում, դեռ նոր սադրանքների հարցը այսպեսին է. Ինչու է Ադրբեջանը այդքան ագրեսիվ ընկալում այդ հանդիպումը? Որտեւ այդ հանդիպումը ավելացնելու է մեր անվտանգությունը եւ դժվարացնելու է իր Ռուսաստանի հետ համատեղ կազմակերպող սպեցօպերացիաների իրականացումը, թե մեր սահմաններին, թե Հայաստանի ներսում, հատկապես այդ դեպքում արդեն Ռուսաստանին սպասարկող 5-րդ շարաշան միջոցով, եւ իրենց պլանները նաեւ Հայաստանի ինքնիշխանությունը չեղարկելու, ըստ էության իդերև են լինում, որքան ավելի շատ ինտեգրվի Հայաստանը արևմտյան անվտանգային այդ համակարգերին, բայց նաև տնտեսական հատկապես, իսկ մենք անվտանգություն ասելով իհարկե նաև շատ կարևոր տնտեսական բաղադրիչ նկատի ունենք, որը որ այսօր ամենաշատն է աստեղության մտահոգում այդ սահմանային էսկալացիաների հետ միասին մեկտեղ մեր հասարակությանը, որտեղ մարդիկ ասում են, բա եթե Ռուսաստանը հանկարծ փակի լարսը, թանկացնի գազը կամ ընդհանրապես անջատի, բա ինչ ենք անելու։ Հենց այս հարցերի պատասխանն է, որ տրվելու է ապրիլի 5-ին նաև, հա, եւ արևմուտքը, իդեմս իր հիմնական երկու դերակատարների, պատահական չի, որ դա միայն Եվրամիությունը չի, հա, այստեղ Եվրամիությանը ինտեգրվելու հայտի մասին չի լինելու խոսքը, որտեղ շատերի մոտ տպավությունը ստացվել է, որ ամսի 5-ին Հայաստանը հայտ է ներկայացնելու Եվրամիության անդամության, ոչ, այդ օրը չի, հա, այդ ամսի 5-ը այդ օրը չի, որտեղ այնտեղ կա նաև Միացյալ Նահանգներ, որի թեման չի Հայաստանի եվրոպական ինտեգրումը պաշտոնապես, հա, ոչ պաշտոնապես, իհարկե ինքն էլ է հետարկրված դրանում, շատ ոչ թեման Միացյալ Նահանգների հետ կապված։ Տնտեսական անվտանգության ապահովումը Հայաստանի այն դեպքի համար, եթե ուրեմն Ռուսաստանը փորձի տնտեսական որոշակի խնդիրներ ստեղծել Հայաստանի համար, սանկցիաներ, գազ եւ այլն, հա։ Հատուկ դրա մասին նաեւ հայտարարություն եղավ, Պետր Ստանոյի հայտարարությունն է Եվրամիության կողմից, բայց դա չի նշանակում, որ անվտանգության մասը անտեսվելու է ռազմական բաղադրիչի մասով, որտեղ ես կարծում եմ, որ Ադրբեջանի վրա զուգահեռ այս գործընթացին ճնշումները շարունակվում են արևմուտքի կողմից, որ զուսպ մնա եւ հեռու մնա սադրանքներից։ Այ այն ինչ որ արևմուտքը իրեն ասում է, սադրանքներից հեռու կմնաս, ինքը հիմա այսպես շարը անում Հայաստանի վրա, որ այ դուք եք պատրաստում Հայաստանին դրդել սադրանք անելու, երբ որ իրեն օժանդակում եք, հա։ Բայց դա իհարկե դատարկ ռետորաբանություն է այն իմաստով, որ ավելի շատ ուղղված է նաեւ Ռուսաստանին, որպեսզի ցույց տա, թե ինչքան է ինքը վրդովված Ռուսաստանի հետ միասին Հայաստանի եւ արևմուտքի ինտեգրման հարցերում, բայց միաժամանակ ինքը շարունակում է համագործակցության, այսպես նշաններ ցույց տալ ՆԱՏՕ-ի հետ, Եվրոմիության հետ, նույն Միացյալ Նահանգների հետ, պատահական այցեր չեն իր էներգետիկայի նախարարի եւ կենտրոնական բանկի նախագահի այցերը Միացյալ Նահանգներ, որը երկար սպասված էր իրենց կողմից եւ վերջերս միայն թույլատրվեց Միացյալ Նահանգների կողմից, այն բանից հետո միայն, երբ որ Ադրբեջանը վերադարձավ արևմտյան հարթակներ Արցախի ներողություն հայ-ադրբեջանական հարցի ուրեմն կարգավորման շրջանակներում։ Այսինքն կարելի է այսպես ձևակերպել, այո, եվրոպական աղբյուրները եւ պաշտոնատար անձին կացում են ոչ մի ռազմական թեմաներ չեն քննարկվելու, հայ-ադրբեջանական թեմաներ չեն քննարկվելու, բայց մենք ամեն ինչ հասկանում ենք եւ գրանցեք չբացառեցին, որ հայ-ադրբեջանական թեմա Միացյալ Նահանգների կողմից եղավ հայտարարություն, որ չբացառվում նաեւ հայ-ադրբեջանական թեման քննարկվի։ Ահա, որովհետեւ եվրոպական աղբյուրները ասում են ոչ, դա չի քննարկվելու, դա շատ հետաքրքիր է, շատ հետաքրքիր ուրեմն նորություններ, եւ հարցս այսպեսին է. Ադրբեջանը սերևույթին հասկանում է, որ յուրաքանչյուր, դե բոլորս ենք հասկանում, յուրաքանչյուր երկրի անվտանգություն, անվտանգության հիմքը դա կայուն տնտեսությունն է, զարգացած տնտեսությունն է, եւ երբ որ Ադրբեջանը ասում է, Ռուսաստանը առանձին կդիտարկենք ինչպես է արձագանքում, որովհետեւ Ռուսաստանը մի քիչ այլ կերպ է արձագանքում, բայց Ադրբեջանի շահերը պաշտպանելով, այսպես ասած, նաև Ադրբեջանը ինչ է ասում, է պետք չի, որպեսզի այս երկիրը զարգանա, այս երկիրը տնտեսական խնդիրները իրալուծի, ինչպես է ընկալվում արևմուտքից Ադրբեջանի այս շարժումները։ Ընդհանրապես Ադրբեջանը ալիև ընկել անհեթեթության գիրկը,
ձեր հարցը շատ հատկանշական է այդ իմաստով, որտեղ իրոք, եթե այնտեղ ռազմական համագործակցության մասին չի խոսք դրում, չնայած եթե նույնիսկ գնար, դու քիթդ չպետք է խոթեր Ալիև այդ հարցերի մեջ, ոչ մեկ քեզ չի ասում, թե ինչի ես գնում Իսրայելից ինչ-որ նորագույն սպառազինություններ գնում, հա? Նույն Թուրքիայի հետ ռազմական ամեն օր իրենք է դրա այդ թեմայով խոսում են։ Բայց չգիտես ինչի Հայաստանը, որ ակնհայտ է, որ մի քանի անգամ քեզանից քիչ սպառազինություն ունի այս պայդրությամբ, եւ իրավունք ունի այդ բալանսը վերականգնել ջանքեր գործադրել, ընդ որում բավականին սուղ ֆինանսական միջոցներ ունենալով, դու առավել եւս պետք է քեթը չխոթես այդ հարցերում, եւ դու չէ որ պետք է ասես, ինչ անի արևմուտքը Հայաստանի հետ համագործակցաբար այդ ռազմական բալանսը վերականգնելու հարցում։ Բայց ամեն դեպքում հասկանալի է, որ իրենք մտահոգ են, եւ այս ամեն ինչը իրենց այդ ռետորաբանությունը հենց ցույց է տալիս իրենց մտահոգությունը, որ Հայաստանը կհզորանա արևմուտքի հետ ինտեգրմամբ, եւ դա պատասխան է բոլոր այն մարդկանց, այդ թվում Հայաստանի 5-րդ հայաստան ներկայացուցիչներին, որոնք ասում են, որ դա վտանգ է Հայաստանի համար, որ Հայաստան դեպի արևմուտք է գնում եւ ինտեգրվում է արևմտյան տնտեսական եւ անվտանգային համակարգերին, որտեւ վտանգ է Ադրբեջանի համար, ոչ թե Հայաստանի, թե չէ այդքան անհանգիստ չէր լինի Ադրբեջանը։ Պարզ տրամաբանությամբ գոնե պետք է գուշակեիք, որ եթե Ադրբեջանը այդքան մտահոգ է եւ անհանգիստ այդ գործընթացով, ուրեմն այդ գործընթացը մեզ շատ օգտակար է եւ պետական։ Դե հիմա ստացվում է այսպես. Ադրբեջանը ասում է Եվրամիության հետ, եթե Հայաստան դու գնում ես Եվրամիության միացյալ նահանգների հետ խոսում ես, դա նոր սադրանքներ են, իսկ եթե ձեզանից ես սադրանք եմ սպասում, ես կհարցակվեմ քեզ վրա, կան ուժեր, եւ Հայաստանի ներսում կան ուժեր, ովքեր ասում են, հապկից եթե Հայաստանը դուրս գա, էլի Ադրբեջանը կհարցակվի քեզ վրա, այսինքն Հայաստան, որ կողմել շարժվես, ինչ էլ անես, ինչ շարժում էլ անես, բոլոր քո շարժումները բերում են Ադրբեջանի հարցակմանը։ Տեսեք, Ադրբեջանը նախ այդպեսի բան չի ասում, որ եթե դու գնում ես արևմուտքի հետ ավելի սերտ համագործակցության, ես կհարցակվեմ, այդպեսի բան չկա։ Նույնիսկ ցածր մակարդակներում մեդիաները այդպեսի բան չեն ասում։ Հարցակվելու մասին մեդիաների նրանք խոսում են Հայաստանի նոր սադրանքների մասին։ Հայաստանի սադրանքները պետք է մի հատ լինի ինչ որ սադրանք, որ հետո ասեն մենք իր պատասխան այդ սադրանքի ինչ որ բան ենք անում, հա։ Հայաստանի նման սադրանք կարող է անել միայն ռուսական այստեղի բազաները, զինվորականությունը, որը սահմաններից օր առաջ պետք է հեռացնել, նայեք, որ այդպիսի սադրանք չլինի։ Նաև հայ զինվորականների ձեռքով, որոնք այդ ռուսական զինվորական բազաների հետ սերտ կապի մեջ են, հա, ոնց որ որ բանում եղավ մեր ներքին հանդում։ Բայց այլ սադրանք ես լավ չեմ պատկերացնում, որովհետև նույնիսկ այստեղ 5-րդ շարժումը այտենց չունի այդ կարողությունը Ադրբեջանի հանդեպ ինչ-որ սադրանք իրականացնելու, մաքսիմում կարա ներքին սադրանքներ իրականացնի։ Իրենց նույնիսկ մամուլը այդպիսի բան չի ասում, որ մենք կհարցակվենք եւ այլն, ինչ որ այս գործընթացների արդյունքում, ոչ էլ ստորին էշելոնի նույնիսկ չինովնիկները։ Ուրիշ հարց, որ 4 գյուղերի մասով այդպիսի բաներ, ռետորաբանություն կար, որ ուժով կվերցնենք եթե չտան, բայց էլի ստորին մակարդակի չինովնիկական կամ քաղաքական կամ ուրեմն լրատվական որոշ, ուրեմն այդ աղբյուրներում նման բաներ կարող ենք հանդիպել։ Այնպես որ այս ռետորաբանությունը էլ եմ ասում, ուղղված է նախ եւ առաջ Ռուսաստանին, որ մենք ձեր հետ միասին դժգոհ ենք եւ դիմադրում ենք, հանգարճ չմտածենք արմուտքի մուտքին տարածաշրջան, որտեղ ըստ էության Միացյալ Նահանգները Եվրոպան Հայաստանի միջոցով ամրապնդում են իրենց դիրքերը տարածաշրջանում։ Վրաստանի գործոնը։ Վրաստանի գործոնը իապես թույլացել է, որտեղ Վրաստանը վստահությունը կորցրել է արևմուտքի, եւ արևմուտքը շատ մեծ ավանս արեց Վրաստանին, երբ որ ուրեմն տեխնատությունը հաստատեց Եվրոմիության անդամության տեխնատությունը Վրաստանի, ի դեպ նաև Նիկոլ Փաշինյանի խնդրանքով եւ միջամտությամբ։ Այսինքն հեղեղուկ եք համարում Վրաստանի գործոնը։ Այո։ Եվրոմիության համար։ Այո, որովհետեւ մենք տեսնում ենք նույնիսկ նոր օրենսդրական ակտեր են նախապատրաստում, որոնք որ են բան գործակալների մասին օրենք են ուզում ընդունեն, չստացվեց, հիմա այլ սրական փոքրամասնությունների մասին են ուզում օրենքը փոխել, խստացնել Ռուսաստանի օրինակով, հա, այսինքն Ռուսաստանը, գիտեք, քարոշցյան արգելքի անվան տակ սկսել է հետապնդումներ, հա, եւ դա ակնհայտ ուղղված ուղղակի քայլ է մարդու իրավունքների դեմ, որը որ իրենք գիտեն, որ Եվրոպան շատ բացասական է անցալելու, հա, եւ դա նաեւ որոշակի պոպուլիստական նաեւ նպատակ է հետապնդում ընտրություններից առաջ, ուրեմն այսպես ավանդական ավանդապաշտ նաեւ, հա, այսպես կրոնական դիրքորոշում ունեցող մարդկանց, այսպես մանիպուլացնելու, հա, նպատակով։
Այնպես որ Վրաստանի վրա այսպես մեծ հույսեր այս պահին չի կապում արևմուտքը Վրաստանի հետ, եւ Հայաստանն է հիմա լոկոմոտիվը արևմտյան ինտեգրման։ Ադրբեջանը եւս ցույց է տալիս, որ մտահոգ է դրանով Ռուսաստանի հետ միասին։ Այնպես որ մենք պետք է պատրաստ լինենք նման ռետորաբանությանը, եւ դա մեծ չպետք է որևէ կերպ խանգարի առաջ գնալու։ Եվ ել չեմ խոսում նրա մասին, որ Բորելի հայտարարության մեջ հայտնի 3 կետերը, որով պետք է լրացվի ՍԵՊԱ-ի համաձայնագիրը, որը թե մեր համար էլի խիստ անբավարար է, բայց դա պայմանավորված է այսօրվա իրավիճակով, որ Հայաստան դեռ չի տվել հապկից դուրս գալու հայտ եւ չի տվել հայտ Եվրոմիության անդամության, դե ուրեմն եթե չի տվել այս պայմաններում, այս 3 կետերն են իրենք առաջարկում լրացնելու ՍԵՊԱ-ն, դա դիվերսիֆիկացիայի հարցում օժանդակելն է, արտաքին տնտեսական կապերի, բիզնես կապերի, որը իրոք մեր համար այսօր շատ կարեւոր է դառնում, որպեսզի կարողանան կառավարել Ռուսաստանից սպառնացող այդ քայլերին։ Դա իհարկե քննարկվելու է նաև ապրիլի 5-ի հանդիպմանը։ Դա ներդրումներն են Հայաստան, որպեսզի տնտեսության դիմակայունությունը նաև զարգացնեն, էլի քննարկվելու է դա ապրիլի 5-ին, եւ դա ուրեմն անվտանգային հարցերն է բուն ռազմական իմաստով եւ եվրոպական խաղաղության գործիքին Հայաստանում միանալու, որը որ էլի քննարկվելու է, ես կարծում եմ, ավելի այսպես չհրապարակված, ոչ հրապարակային ձևով։ Դրա մասին կարող է պրեսելիզ չմցնեմ, բայց ես վստահ եմ, որ դա քննարկվելու է այնտեղ, որտեղ արդեն կա տեղեկատվություն, որ կա կոնսենսուս Եվրոպական միության ներսում, որ Հայաստանին պետք է միացնել այդ գործիքին, դա նշանակում է, որ անվճար զենք կմատակարվի Հայաստանին, ինչպես որ դա արվում է Ուկրաինային եւ Մոլդովային Եվրոպական ընդ որում որակի եւ տեխնոլոգիաների զենք։ Շատ ճիշտ մոտեցում կլինի, որ մենք տեխնոլոգիաների վրա շեշտը դնենք մեր ռազմարդյունաբերությունը զարգացնելու եւ չհերիքող, այսինքն պակասող կոմպոնենտները տեխնոլոգիական ներկրելու, դա համ ավելի էժան է լինում, համ այստեղ ապահովում է աշխատատեղեր, տեխնոլոգիաների ներկրում եւ զարգացում ընդհանուր տեխնոլոգիական կլաստերների, եւ իհարկե ավելի անկախություն մեր սեփական ռազմարդյունաբերությունը, ժանկի արտադրությունը ծավալելու տեսակետից։ Հիմա Ռուսաստանի արձագանքն ենք վերցնում, այդ խոսակցությունները, կարծեմ կապրկինը էլի անդրադարձավ, հապկը ձեզ օգնել է, ներքին հանդում ձեզ օգնել ենք, դուք սուտ-սուտ բաներ եք ասում, դուք իզուր տեղը վարկաբեկում եք մեր զինվորականներին, հապկը եւ Հայաստանը, թեման այդպես ուրվագծեմ, եւ ձեր դիտարկումները ինչ վիճակում է այդ փոխհարաբերությունները։ Այդ փոխհարաբերությունները գոյություն չունեն, այդ սառեցումը լիակատար է, նույնիսկ ես Մոսկվայում տեղ ունեցած ահաբեկչական ակտի հետ կապված հայտարարությունը, որ հապկ ընդունեց, Հայաստանը չմիացավ դրան, ոչ թե նրա համար, որ չի դատապարտում ահաբեկչությունը, իհարկե դատապարտում եւ առանձին դրա մասին հայտարարել է, բայց այդ համատեղ որպես հայտարարություն ինքը չմիացավ, որովհետեւ արդեն հայտարարել է, որ սառեցրել է իր մասնակցությունը եւ ըստ էության պատրաստվում է դուրս գալու, որովհետեւ ըստ էության այսպես պայման է դրվել Հայաստանի իշխանության կողմից Ռուսաստանին, որ կողմնորոշվեք, ճանաչում եք մեր սահմանները, հապկի պատասխանության գոտին ճանաչում եք, թե համարում եք, որ այդպիսի գոտի չկա կամ շատ հեղեղուկ է, թե հեղեղուկ է, ուրեմն մենք դուրս կգանք հապկից, դա մասին վարչապետը հայտարարեց։ Այնպես որ այդ հապկի մասով մենք նույնիսկ մի տեսակ ձկանի պես բան ենք արդեն դառնում, որտեղ Տաջիկստանում են արդեն հնչում ձայներ հապկից դուրս գալու անհրաժեշտության մասին, դեռևս ընդդիմության մակարդակով, բայց նաև հասարակության մեջ պահանջարկ կա դրա, որ ընդդիմություն նման բան է ասում, եւ դրանով ուզում են նաև շահաբաժիններ ստանալ, ինչի, որտեղ Տաջիկներին, գիտեք, հիմա արտաքսում են Ռուսաստանից հազարավոր տաջիկների, միայն այն հիմքով, որ շար են արել իմ կարծիքով մի քանի տաջիկի վրա իբր այդ բարձր մակարդակի ահաբեկչական ակտը կազմակերպելու համար, դա իրոք շատ ճշգրիտ պրոֆեսիոնալ կազմակերպված ահաբեկչական ակտեր, եւ բոլոր փաստերը, որ այսօր շրջանառվում են փորձագիտական շրջանակներում, ցույց են տալիս, որ այդ մարդիկ կապ չեն կարող ունենալ այդ ահաբեկչության հետ, ուղղակի միտեղից բռնել են, բերել են, տեսակ ոնց են ծեծել եւ տանկների ընթարկել, ականջ մեկին ծառի վրայից են վերցրել, մեկին անտառից են վերցրել, ականջ են կտրել, այո, տեղում իրավապահները հենց տեղում մարդկանց այդ պատկերացնում եք, այդ կտանկների ներքո ամեն ինչ կբանանային, կընդունեն, ասեն, հա մենք ենք արել, միայն թե մի տանջեք, եւ ընդհանրապես Ռուսաստանում, գիտեք, իրավապահ համակարգը ինչ մակարդակում է, եւ արդարադատությունը շատ ցույցի չէ, որ բոլոր մեղադրական
ուրեմն գործերը, մեղադրանք պարունակող գործերը քնչականների հարուցած դատարանում հաստատվում են 99.9%-ով։ Պատկերացնեք, արդարացում չկա։ Այսինքն, ում քնչականը բռնեց, ում ոստիկանությունը բռնեց, ում դատախարությունը ում վրա գործ հարուցեց, վերջացավ, կորած են։ Maximum կարող է ասենք այդ պատժի չափը գնան այնտեղ կաշառքները բաժանեն, որ մի քիչ մեղմ պատիժ, բայց մեկ է պետքա պատժվի։ Արդարադատություն չկա եւ արդարացում չկա։ Փաստաբանները պարշի ինչով են զբաղված այնտեղ, այդ փաստաբանության գործը կարելի է ուղղակի չեղարկել, վերջացնել։ Դա հենց Չարիկի կայսրությունը եւ մեր քարինակիցները, ովքեր այնտեղ ապրում են, պետք է իմանան, որ Աստված ջան, եթե իրենց հանդեպ հանգարց միտեղ մի բան, մի շառ եղավ եւ ինչ որ մի քնչի մտքով անցավ, որ իրենց հանդեպ պետք է քրեական գործ հարուցվի, ուրեմն իրենք հաստատ գնալու են բանտ նստեն։ Դա պետք է իրենք հասկանան, հա։ Այսպես կարճած, երբ որ կարճած մնում են Ռուսաստանին, ել չեմ խոսում նրա մասին, որ տաջիկներից հետո հայերն են լինելու, հա։ Թող չմտածեն, որ մեր Հայաստանի Հանրապետության դեպի անկախացում, ինքնիշխանություն գնացող այդ ընթացքը հակազդեցության ձևերի մեջ Ռուսաստանի չի լինելու, նաև Հայաստանի քաղաքացիների, նաև ծագումով հայերի հետապնդումն է Ռուսաստանում։ Ինչու եմ դա ասում, որովհետև դա Ռուսաստանի վաղեմի մեթոդաբանությունն է, մենք տեսել ենք դա Վրաստանի դեպքում, երբ որ Վրաստանը անկախանալու գործընթաց մտավ եւ սկսեցին վրացիներին հետապնդել Ռուսաստանում, դա մոլդովացիների դեպքում տեսանք, մասամբ Ուկրաինայի դեպքում եւ այլն, եւ հնարավոր չէ, որ Հայաստան դրանից խուսափի, մանավանդ իրենք անդադար հիշեցնում են, որ մեր մոտ ապրում է 2-2.5 միլիոն հայ, մի մոռացեք դրա մասին, ինչի համար են մեզ ամեն անգամ դա հիշեցնում։ Ուզում են ասեմ, որ մենք այդքան պատանդ ունենք եւ ինչ կուզենք հետները կանենք, դուք եթե հանգարց որոշել եք անկախանալ մեզանից եւ ավելի բարեկեցիկ եւ անվտանգ կյանքով ապրել, այլ ոչ թե սпасել, թե ամեն անգամ մենք ոնց ենք Ադրբեջանի միջոցով ձեր նյարդերը քայքայում եւ ձեր ստրեսի մեջ ենթարկում, անդադգցում եւ սպառնալիք ներկայացնում ձեր եւ ձեր սայլների համար։ Իսկ Հայաստանը կներեք, պատանդ չէ, պատանդ չէ, նաեւ մեր հայրենակիցները Ռուսաստանում ապրող պետք է հասկանան, որ հանուն իրենց մենք մեր պետականությունը կործանելու պատրաստ չենք, մանավանդ իրենք ունեն ելքը, ուրենց հենց հիմա կարող են տոմսը գնել եւ վերադառնալ Հայաստան, եթե այդքան չեն ուզում Հայաստան գան, թող գնան ուրիշ որևէ երկիր։ Մենք զգուշացնում ենք, որ իրենց մեծ բան է սպառնում Ռուսաստանում, ամենանվազագույնը այն, որ տնտեսությունը քայքայվելու է Ռուսաստանի եւ իրենք շատ վատ ծանր ֆինանսական տնտեսական վիճակում են հայտնվել, նույնիսկ այն տները, որ ունեն, չեն կարողանալու վաճառել, ջրի գինը լինելու այդ ամենը։ Հիմա քանի ինչ որ բան հնարավոր է վաճառել, վաճառեք եւ տեղափոխվեք Հայաստան կամ որևէ այլ տեղ նորից։ Խնդիրը նրանն է, որ հայերը ստերեոտիպին իրենց շատ լավ են զգում այնտեղ, բայց այնտեղ սկսել են անունը չեն դնում արդեն միայն տաջիկ, այնտեղ միգրանտներ են ասում։ Հակառակ միգրանտների։ Այս երկու առաջ երկու հոգու սպանեցին, դանակահարեցին, մեկը տաջիկ, մեկը հայ։ Դա պատահական չի կարող լինել, թե իրենք հասկանան այդ ուղերձները, որ ուղղված է։ Իրենց կոմֆորտ են զգում այդ երկրում, այդ երկիրը իրենց որպես միգրանտ են կարող։ Տեսեք, այդ կոմֆորտը բերել է նաև նրան, որ իրենց մոտ արդեն արմատավորվել է նաև ռուսական մոտեցումները։ Ռուսական մոտեցում է «Пока гром не грянет, мужик не перекрестится»-ը, տիպիկ ռուսական մոտեցում է։ Հիմա իրենց մոտ է։ Լավ են իրենց զգում, կոմֆորտ, դեր իրենց չի կպել, դեր իրենց չեն բռնել, դեր իրենց գլխին ոչ մեկ չի սարքել, դեր իրենց տանգինը չի ընկել, այդ դեր, բայց մի օր այնպես անսպասել այդ ամենը կլինի, որ իրենք արդեն չեն հասցնի այդ ամենը կառավարել եւ ճողոպրել այդ երկրից։ Բարի, հարցս Հայաստան հապկեր, դուք ասում եք սառեցումը եւ շարունակվելու է ընդհուպ մինչեւ Հայաստանի դուրս գալը, եւ իմ հարցս, արդյոք դուք ոնց որ թե արդեն սկսեցիք պատասխանել այդ հարցին, ներսից քայքայվում է հապկը, դուք Տաջիկստան նշեցիք, բայց այդ Ղազախստան ունենք մենք։ Ղազախստանի դեպքերը։ Այսինքն մենք չունենք, հապկը ունի։ Ասեմ Ղազախստանի դեպքերը, Շոյգուն Պաշտպանության նախարարը թվում է, թե չէ, թե ինչ գործն է քաղաքացիականությունը, քիթը խոտել է հայտարարություններ անում։ Ասում է Ղազախստանում հարյուրավոր հասարակական կազմակերպություններ կան, որոնք սնվում են արևմուտքից եւ արևմուտքը նրանց օգտագործում է ռուս-ղազախական հարաբերությունները փչացնելու համար եւ այլն, Ռուսաստանի դեմ գործելու եւ այլն, հա։ Եվ դա դեռ մի կողմն է, ավելի հետաքրքիր է Ղազախստանի պատասխանը։ Բարձր մակարդակով պատասխան եղավ Ղազախստանից։ Կոպիտ ասաց, որ քետներ հետ մի խոթեք մեր քաղաքացիական մեջ, մեր քաղաքացիականը ինչ որ անում է լավ է անում, իրենք շատ օգտակար գործ են անում Ղազախստանի համար, եւ մենք չենք պատրաստվում ինչ որ դրսի ցուցումներով մեր քաղաքացիականը հետապնդել։ Մոտավորապես բողանդակությունը հետ էր իմաստը, հա, ասեմ, բառացի իմաստից դեմ ինչ պատասխանեցին Շոյգուին։ Իդեպ ասեմ, արևմուտքը բավականին լուրջ է զբաղվում Միջին Ասիայով,
Թուրքիայի տնտեսական կտրուկ անկումը եւ աշխարհակաղակական են անչափ իր չափերին եւ իր կարողություններին չհամապատասխանող մեծ ամբիցիաները այդ թվում Միջին Ասիայում էապես նվազել են, զսպվել են եւ այսպես դաշտը մնացել է կտրիչներին, հա, ինչ որ ասում է Միջին Ասիայում, դա արևմուտքն է եւ Չինաստանը, որտեղ Ռուսաստանն էլ է դուրս մղվում, Թուրքիան էլ այդ ուժը եւ հնարավորությունը, այդ ռեսուրսները չունի, որ մտնի. Եվ հիմա արևմուտքը ընդ որում հետարքի, որ արևմուտքի լոկոմոտիվներից մեկը Ֆրանսիան է, հենց Միջին Ասիայում աշխատելու տեսակետից, որտեղ ինքը նաև տնտեսական լուրջ շահեր ունի այնտեղ, դա միայն միջուկային վառելիքին չի վերաբերում, այլ նաև շատ այլ ոլորտներին, այն այդ էներգետիկ։ Եվ իհարկե Չինաստանը, որը որ լինելով համիջական հարևան եւ մեծ ազդեցություն ունենալով, նաև ինչ որ իմաստով անվտանգությունն է ապահովում այդ երկրների համար Ռուսաստանի դեմ, որտեղ Ղազախստանից ռուսական զորքերի դուրս բերումը հապկի անվան տակ, որ մտել էին, հիշում եք 22 թվականի, այո, հունվարին իրենք դուրս եկան եւ այդ դուրս գալը ոչ մեկ չէր սպասում, որտեղ ասում են, որ ռուսները միտեղ մտան, այլ դուրս չեն գալու, բայց Չինաստանը ասաց, որ արդեն հարցը կարգավորվել է, խնդրում եմ դուրս եկեք։ Շատ այնպես նուրբ ձևով խնդրեցին եւ Պուտինը դա հասկացավ եւ դուրս բերեց զորքերը։ Այլ չեմ խոսում Ուզբեկստանի մասին, որ բավականին այսպես բազմուղի, բազմավեկտոր քաղաքականություն է վարում, եւ Ղրղստանը, որը Միջին Ասիայի ամենաժողովրդավար երկիրն է, համատաբար, հա, ինչքանով կարելի է ժողովրդավար դա անվանել, բայց ամենայն դեպս այնտեղ մենք ունենք նույնիսկ YouTube-յան ալիքներ, օրինակ Նովե Վրեմյան հեռարձակում ունի, հատուկ հաղորդաշար ունի հենց Միջին Ասիական երկրներից, Բիշկեքում է կարծեմ նստած նույնիսկ իրենց խմբագրությունը այդ իմաստով, եւ ոչ մեկ իրենց խաթրին է, որ ասում է չի կպնում, իսկ Նովե Վրեմյան, գիտեք, դա անդիմադիր նաեւ արևմտքի կողմից ֆինանսավորող լատվական լուրջ ալիք է։ Այնպես որ Միջին Ասիայի համար պայքարը, որը մեզ համար եւս շատ կարեւոր է, որովհետեւ ինչ որ իմաստով ապահովում է թիկունքը Հայաստանի, որտեղ Միջին Ասիան մեկ բան է, որ լինի ռուսական ազդեցության գոտի, մեկ բան է, որ լինի եվրոպական, արևմտյան, Ֆրանսիայի գերակայությամբ ընդվորում եւ Թուրքիայի դերակատարումը նվազի այնտեղ փոքրանա, այդ առումով մենք ավելի ապահով իհարկե կզգանք նաեւ մեր եվրոինտեգրման քայլերում։ Այսինքն արևմուտքը բոլոր ուղություններով է փորձում ներթափանցնել հետխորհրդային տարածք, որը արդեն հրճակվել է ռուսական ազդեցության գոտուց դուրս տարածք, այն ինչ որ միջև 22 թվականի ագրեսիան Ռուսաստանի Ուկրաինայի հանդեպ, միջև այդ օրը արևմուտքը ընդունում էր ռուսական ազդեցության գոտի եւ ռուսական շահերի գոտի եւ ռուսական պատասխանատվության գոտի։ Այդ բառը շատ բանալի բառ է այս իմաստով, որտեւ ասում են՝ դու ես հեգեմոն այս տարածաշրջանի, դու ամենաուժեղ երկիրն ես, մենք էլ քեզ ընդունում ենք հիմա շատ թեքիչ ժողովրդավար եւ արևմուտքի հետ շատ թեքիչ հարաբերություններ ունեցող մեծ ոչ վատ երկիր, ինչքան էլ որ Ուկրաինայում եւ Վրաստանում արդեն տեղի էր ունեցել այդ ագրեսիան, բայց ամենայն դեպս ընդունում էին թե Ուկրաինան, թե Վրաստանը, թե հետխորհրդային բոլոր երկրներին, բացի մերձբալթյան երկրներից, Ռուսաստանի պատասխանության գոտի, որ ինքը ապահովում է այդտեղ պատերազմներ չլինի։ Բայց առաջի զանգը եղավ արդեն 16 թվականին, որ ինքը չկարողացավ կանխել այդ պատերազմը, երկրորդ զանգը եղավ, ես նկատում եմ քարոջան, երկրորդ զանգը եղավ 20 թվականին, երբ որ ինքը ոչ միայն չկանխեց, այլ բոլորի համար պարզ էր, որ ինքը մասնակցեց այդ ամենին, որպեսզի ժողովրդերը մցնի Արցախ, եւ երրորդը արդեն վերջնական, այսպես կարմիր գծերի հատումով զանգը եղավ 22 թվականի փետրվարի 24-ին, երբ որ ուրեմն Ռուսաստանը այդ ագրեսիան արեց Ուկրաինայի հանդեպ, ցույց տալու, որ ինքը ոչ թե խաղաղություն, անվտանգություն ապահովող գործոն է այս տարածաշրջանում, այլ հակառակը դեստաբիլիզացիա, ապակայունացում ապահովող եւ ագրեսիա երկրների տարածքային ամբողջականություն եւ ժողովրդների իրավունքների խախտող երկիրը, իսկ նման երկրին այդպես լուրջ պատասխանատվություն միջազգային հանրությունը չէր կարող թողնել։ Շնորհակալություն, պարոն Խուշուզյան, շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Ազատ Քաղաքացի Հասարակական Կազմակերպության նախագահ, վերլուծաբան Հովսեփ Խուշուզյանի հետ, զրուցով արմերգայանի Առաքելյանը, բարին ընձեզ։